Լավ, քանի որ դեր պամը չհասկացաք, ես կմտածեի, որ թաթարի ժամանակ ցեզի պամը դեղատրեմ։ Մեկ հատ քերեցիք, դեր ողորմիամը գար, որ ես երկեի ժամանակին, որ երդասարդ է եւ որ ցայնս լավ էր, եկ նայն կանեգայը գտնենք։ Դեր ողորմիա։ Մինչև որ քրեք տեսնենք։ Գտնեմ արդյոք։ Դեր ինչպես գրած էինք դեր ողորմյան։ Ինչ որ նայք։ Ալվարդ Մանասյան գսե, եթե մենք աստուծո հետ մտերմության մեջ ենք եւ ճշմարտապես պապակում ենք իրականացած տեսնել նրա գամքը մեր կյանքում, ապա դիրոջը, դիրոջով ուրախացիր եւ նա քո սրդի ուզածը գտա, Սաղմոս 37:4, գեցես։ Հրիպսի մեզ Սարգսյան գսե, Սուրբ Աստված, Սուրբ եւ հզոր, Սուրբ եւ անմա, որ հարյար իմերելոց ողորմյա մեզ, ամեն։ Հասմիկը գսե, դերն աբացուցեր է, որ ինքն է երկնքից ուղարկված Աստծո որդին, քանզի իրենից առաջ ոչ ոքի հարություն տված չէ։ Հերոմոգո գսե, երանի այն մարդը, ով չէ տեսած եւ հավատում է, պարկ դեր Հիսուսին, սա ամենակարևոր տասն է։ Սոնա բադարյան գսե, հավատանք մեր դեր Աստծուն, վերցնենք մեր խաչը եւ դիրոջ օգնությամբ, դանենք այն խոնարհությամբ եւ սիրով դեպի արքայության, ամեն։ Հավավին գսե, դո աստվածային խաղաղությունը դիրե մեր սրդերում եւ հույսի աստվածը լիացնե մեր հավատքը ամենայն վստահությամբ, ամեն։ Դեր ողորմյան չկդան կարծես, կարծես թե ուրիշ ձևով գրած եմ, հավանաբար դո այսպես ալփնդրե, մինչև դեսնենք դուք ինչ գսեք։ Կոհար Գևորգյանը գսե, չլինենք դերահավատ, այլ ամբողջ սրդով, հոգով, մաքուր հավատք ունենանք։ Սիրենք մեր դեր Աստծուն ամբողջական սրդով եւ հոգով եւ մտքով։ Մեր մեղքով չցավացնենք մեր դեր Հիսուսին, ամեն։ Ուրիշ։ Մենք դեր ողորմյան չգտնվեցավ, կարծես թե մեր դեր ողորմյան արդյոք այստեղ է։ Արդյոք դե մոտեցանք։ Ավասիկ զանգ մի եկա, դիգին լալա մենք կեզ, ուր է, այս դիգին լալան է անար պախտը չպերավ, նայինք, երկար ժամանակ է մեր դիգին լալան չկա մեջտեղ, երևի հետաքրքրական հարցում ունի այսօր մեզի։ Գաբի խնդիր ունի գարձեմ, դիգին լալան գաբի խնդիր ունի, հատ լավ այստեղ չէ, սիկետ ու այստեղ է արդյոք, գաբի խնդիր գայա, ասիկ այստեղ է դեր ողորմյան, կդանք դեր ողորմյան, որ մեկ դեր ողորմյան են այնք, ասիկա։ Դիգին լանային չի։
Այս է։ Սիգետու։ Ալո։ Լավ, չի ստացվում։ Գեցեք տատար մարնենք, մինչև նոր կոմենտներ գրեք։ Այո, ստերեոտիպին մենք գաբի խնդիր ունենք եւ հավանաբար գաբի խնդիրը իմ մոտ է եւ չկրցանք մեր դիգին լարային զանգին պատասխանել կամ Հայաստանում գաբի խնդիր կա ցայն այն նամակալ գրեց դարձյալ հստակ չէ։ Համենայնպես դառնամ գարտամ մի քանի կոմենտներ նաեւ եւ այսպեսով այսօր բավարարվինք։ Ձեր ողորմյան լավներ սիրեցիք։ Ասկեվեր սա մեր թաթարը պիտի լինի, որովհետև սա իմ կոպիրայտն է, ես եմ երկում, ես եմ նվակում, այնպես որ մեկը չի կարա փոխել այդ մասին։ Վերջին անգամ էլ փորձենք, էլի դիգին լալան է, ոչ, դիգին լալա չի ստացվում, չի ստացվում։ Սոնա Բադալյանը գարտացինք, Հավավին գարտացինք, Գոհար Գևորգյանը գսեր չլինենք, թե հավատ գարտացինք, Սուզան Հովհաննեսյանը գսեր պարկ, ասում ենք չենք տեսել
եւ հավատում ենք, աղաչում եմ Տեր Աստված, զորացրու մեր հավատքը, Տեր Որմիա։ Տիրոջով ցնծության մեջ եմ ամեն բահ, հավատում եմ եւ ամրացորց։ Արուս Հակոբյանը գսե, գյանքի այս աղբյուրը սիրտը անրաժեշտ է մաքրել եւ նրանում միշտ վար պահել գյանքի հուրը, որպեսզի այն այրվի ու չհանգչի, ուղղությամբ դալով, ուղղություն դալով մտքին ցանկություններին եւ ցգտումներին, օրհնեցեք Աստված օրհնե։ Մի հատել դիգին լալա, արդեն կամերա ես զանգում դիգին լալա, էլի չի ստացվում։ Ուրիշ ինչ ունենք, Աննա Սանտրոսյան, գսե քով օրմությունը, սերը ինչպես մեծ է մեզ մեղավորներիս, անգրկնելի է Տեր Հիսուս Քրիստոս։ Անի Բասմաջյանը գսե, այն ինչը չհասկացան աշխարհի իմաստունները, դրվեց նրանց, ով հավատաց Հիսուս Քրիստոսին։ Գարինե Զաքարյանը գսե, չեմ տեսել աչքերովս, բայց տեսնում եմ եւ զգում եմ հոգովս, հավատում եմ սրտով, հոգիով եւ ամբողջ էությամբ, Փառք մեր Տեր եւ Փրկչին Հիսուս Քրիստոսին, հիմա էլ գնում եմ նրան ճաշակելու։ Ապրես, ես ինչ, հա, Փարի գիշեր դեսանույթը դեղատրված է, ես տեսա, որ վերջերս քիչմը ակտիվացած է, բայց ոչ ամբողջությամբ, այնպես որ Փարի գիշեր դեսանույթը, ասենք որ մեջ քովասներ շատ կան, եւ այդ քովասներու եկամուտը մեր Սուրյահայ մանուկներուն է, այնպես որ ավասիկ դեղատրվեցավ, պիտի խնդրեմ ուղիղ եթերեն ամիջապես յետքը միացնեք եւ միացած դողնեք մեկտեղ։ Խոսքը Ամերիկայի եւ Եվրոպայի մասին է, որովհետեւ Հայաստանի մեջ չկա այդ հնարավորությունը, չէ՞ ստերեոտիպին։ Խնդիրը իմ մոտից է, որովհետեւ ուրիշ զանգող էլ գա, այդ զանգին էլ չեմ կարողանում պատասխանել։ Հրաշապար հարությունից հետո մեր դիրոջը նորից խաղաղություն է մաղթում մեզ, ինչ հոգե հոգադարություն, ինչ անհամեմատելի սեր, եւ ռան կդալով մեզ, որ լինենք հավատացյալ ոչ թե անհավատ։ Իմիջի այլոց ասեմ, եթե նկատեցիք, ավետարանի ընթերցանության ժամանակ ես ցես ցածեցի խաղաղություն ամենեցուն, եւ դա ծիծմամբ էր, որովհետեւ ավետարանի մեջ են, մենք 3 անգամ բոլորս ստացանք խաղաղությունը Քրիստոսի բերանեն։ Նկատեցիք այդ բանը, եթե նկատեցիք, գրեցեք 1, եթե չեք նկատել, գրեցեք 2։ Հավամին գսե, Աստված եկավ պարադելու Թովմասի գասկածը, ամրաբնդելու նրա հավատը, երանի նրանց, ովքեր հավատում են առանց տեսնելու, ովքեր ապրում են Աստուծո ներկայության մեջ։ Ամեն։ 1-2 հավասիկ չէին նկատել, գոնե մինչև հիմա 1 հոգի նկատել էր, որ խաղություն ամենեցուն չասեցի, որովհետև ավետարանի մեջ խաղություն դրվեց մեզի, իսկ մույսները չէին նկատել եւ հավանաբար զարմացել էին, որ ինչու դեր այր այս անգամ ավետարանը սկսավ առանց խաղաղություն ամենեցուն ասելու, հետեւաբար պատճառը այն էր, որ արդեն ավետարանի ընդմեջ են Աստված է խոսում, ասե Աստված, ինքը Աստված մեր Տերը Քրիստոս դվավ մեզի իր խաղաղությունը եւ ցեզի խաղաղ եւ օրհնյալ գիրակի գմախտեմ բոլորին։ Այդքանով բավարարվինք, քանի որ գաբերու խնդիր ալգան ստերեոտին։ Անու համար զանգեր չենք կրնար ընդունել։ Սուրբ Խաչիվը Սահաչեսուկս դեր զիսովավ պրգեսեզ մեզի մեղաց, և գեցուցե շնորի ողորմության իրո։ Ամենագալ դեր Աստված մեր գեցո և ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա։ Բահբանի չէ հույսավոտացյալներուդ Քրիստոս մեր Աստված, բահե բահբանե մեզ։ Բայ բահբանե, որդնե մեր հայրենիքը, մեր ասկը, մեր սահմանները, մեր բանակը։ Բայ բահբանե, որդնե այս դեղ ներգա յուրաքանչյուր ունգնդիր ունգնդրուի կուսուր պխաչի թովանի ինդակ։ Պրգի ազադե երևելի և աներվույթ տշնամիներ են արժանիրը կողության պարավոյլու կեզի հորդ և սուրպոգիտ էտ միասին։
Այժմ եւ միշտ հավիդյան հավիդենից ամեն օրնեցիցս դեր ամենայն ժամ օրնություն նորայ փերանիմ օրնյալ լինեք Սուրբ Հոգի շնորհներով երթակ խաղաղությամբ եւ դեր Հիսուս Քրիստոս ցեղիցի ընձ ընդամենեսյանդ ամեն մինչ վաղը դեսնվելու հույսով ողջունեմ ցես բոլորդ եւ վաղը կխոստանամ միասնապար գարտանք մանասե տակավորի ամբողջական աղոթքը մեր հանաբազորիա հացեն ար Բարի օր գումախտեմ ցեզի եւ չմոռնակ բարի գիշեր դեսանույթը նայել նախքան գնալ ցտեսություն